Պարոն Խաչատրյան, ապրիլի 5-ի հանրաքվեին ընթառաջ աշխատանքները երբ են ավելի ակտիվ փուլ մտնելու եւ դուք ինքներդ որ համայնքներում եք համակարգելու այդ աշխատանքը։ Կարծում եմ ավելի ակտիվ փուլ կսկսվի մարտ ամսվա սկզբներին, երբ կավարտենք լիագումար նիստը եւ այնպես պետք է կազմակերպենք մեր աշխատանքները, որպեսզի նաեւ ազգային ժողովի մեր աշխատանքները ընդանան իրենց բնականոն հունով։ Կարծում եմ ապրիլի մարտի սկզբից արդեն այցելություններ կլինեն մարզերը, համայնքները եւ կարուսչական աշխատանքները ավելի ակտիվ կլինեն։ Շունիքի մարզ եւ Այզձորի մարզ, սակայն ավելի պատասխանատու Գորիսի նախքին վարչական տարածքի շրջաններում եւ համայնքներում, այսինքն որ իր մեջ ներառում է 3 խոշորացված համայն՝ Գորիս, Տեղ եւ Տաթև համայնքները։ Կհամակարգենք այդտեղ քարոշչական աշխատանքները եւ շտաբային աշխատանքները, բայց իհարկե այցելություններ լինելու են Սյունիքի մարզի հնարավորինս բոլոր բնակավայրերը, ինչպես նաեւ Այոս ձոր, եւ ժամանակը կարելի ասել այդքան էլ շատ չէ, բնակավայրերը բավականին շատ են, նույնիսկ կփորձենք լինել բոլոր բնակավայրերում։ Պարոն Խաչատրյան, ինչու պետք է ապրիլի 5-ին քաղաքացին Այո ասի հանրաքվեին սահմանադրական այդ փոփոխությունների նախագծին։ Քաղաքացին պետք է Այո ասի, որովհետև ստեղծված իրավիճակ այնպիսին է, որ այդ իրավիճակից դուրս գալու եւ կարգավորումներ տալու համար ընդհանրապես դատաիրավական համակարգի հետագա զարգացումը եւ բարեփոխումները ապահովելու համար Այո շատ անհրաժեշտ է քաղաքացին, որպես իր կարծիքը հայտնի Այոյի տեսքով, որովհետեւ այլ կարգավորում, իրավական կարգավորում այս պահին չկա։ Մենք գիտենք, որ ստեղծվել է իրավական կարգավորումների մի այնպիսի շղթա, որը թույլ չի տալիս ազգային ժողովի կողմից կամ կառավարության կողմից ինչ որ կերպ կարգավորել այդ հարցը, եւ խնդիրը այնպես է կարգավորվել, որ որևէ միջամտություն չլինի եւ անձեռնմխելիության ոչ իրավաչափ վիճակ է ստեղծվել համանրական դատարանի անդամների եւ նախագահի համար, ինչը ընդունելի չէ, եւ այս խնդիրը լուծելու միակ տարբերակը ժողովրդի կարծիքը իմանալն է։ Իսկ գիտենք, որ հանրաքվեի արդյունքը դա բացագույն իրավաբանական ուժով օգտված ակտ է, հետեւաբար մենք այդ ակտի ուժով արդեն կարգավորումները կտանք։ Իսկ ընդդիմության այն քննադատությունը, որ մեկ մարդու համար իշխանությունը նախաձեռնեց եւ ուզում է իրականացնել հանրաքվե, ինչպես կարծագանք եք։ Կարծագանք եմ հետեւյալը, որ ոչ, սա մեկ մարդու համար չէ, սա ինստիտուցիոնալ խնդիր լուծելու համար է։ Եթե չլիներ Հրայր Թոմասյանը, լինի մեկ այլ անձ, միևնույն է, այս կարգավորումներով չի կարելի թողնել համանրական դատարանը, որ շարունակի իր գործունեությունը, որովհետև կրկնում եմ, ինստիտուցիոնալ պետք է խնդիրը այնպես լուծել, որպեսզի մենք վստահ լինենք եւ երաշխիքներ ստեղծվի համանրական դատարանի անաչառ գործունեության, ինչպես նաեւ ընդհանրապես դատաիրավական համակարգի զարգացման համար։ Երեք դրամահավաք երեկոյին խմբակցության ղեկավարն ասաց, որ հատկապես վերջին շաբաթը այդ հանրաքվեի եւ արտահերթ նիստից գալուց առաջ վերջին շաբաթը հատկապես падգամավորների համար շատ ծանր է եղել եւ արեստացին լարվածություն ճնշում է եղել падգամավորների համար, նկատի ունենալով ձեզ եւ խմբակցության մյուս падգամավորներին, ինչի մասին է խոսքը, արդյոք եղել է լարվածություն ճնշում եւ այսքան բարդ էր այդ որոշմանը գալը, որ պետք է հանրաքվեի վերաբերյալ որոշման նախագիծ լինի։ Ոչ, քանի որ որևէ ճնշում չի եղել, եղել են բանավեճեր, եղել են քննարկումներ, քանի որ լուրջ իրավական process է տեղի ունենում, իհարկե ցանկացած իրավական process-ի մեջ եւ հատկապես հանրաքվեի գնալուց առաջ այդ ամենը պետք է մանրամասն քննարկվեր, այդ ամենը պետք է փորձաքննության ենթարկվեր, իրավական փորձաքննության պետք է ենթարկվեր եւ բոլորի կարծիքը պետք է լսվեր այս ուղղությամբ, որպեսզի որևէ թերացումներ եւ խնդիրներ չլինեն իհարկե։ Եվ վարչապետը երեկ ասաց, որ երկու ձեռքերը պատրաստ է կտրել, բայց թույլ չի տա որևէ քվեաթերթի կեղծվի հանրաքվեի ժամանակ։ Մյուս կողմից էլ ընդդիմադիրները ասում են, որ անպայման պետք է վերահսկողություն լինի հանձնաժողովներում արդեն հանրաքվեի օրը, որպեսզի թույլ չտան որևէ ընտրախախտում։ Դուք ինչպես այս ամենը կմեկնաբանեք եւ ընդդիմադիրների մտահոգությունը, որ գուցե լինեն խախտումներ, եւ նաեւ վարչապետի խոսքը։ Հանդիմադիրների այդ մտահոգությունը կարծում եմ
կեղծորակարգ է եւ հիմքեր չունի։ Մենք ունենք արդեն ազգային ժողովի ընտրություններ, անցած ընտրություններ 7-րդ գումարման եւ տեսել ենք, թե ինչպես են այդ ընտրությունները ընթացել։ Պարզ եւ օրենքի տարին համապատասխան թափանցիկ ընտրություններ են եղել, ինչի գնահատականը տրվել է նաեւ միջազգային մի շարք կազմակերպությունների կողմից, այսօր նոր որևէ մտավախություն չկա։ Իհարկե իշխանությունները անելու են ամեն ինչ, որպեսզի բացառվի ընտրախախտումները, անկախ այն հանգամանքից, թե փորձանողները ովքեր կլինեն, միանշանակ խիստ պատժի են ենթարկելու, եւ իրավապահ մարմիններն են իհարկե այս առումով ծանրաբեռնված են լինելու, եւ բացառվելու է որևէ տեսակի իրավախախտում, այս հանրաքվեն պետք է լինի այնպիսի հանրաքվե, որը պատմության մեջ մտնի որպես ժողովրդավարական լուրջ քայլ եւ լավագույնս հանրաքվեն։ Եվ ընդհանուր առմամբ դուք ինչ եք կարծում, իսկապես մարդիկ քաղաքացիները պատրաստական կլինեն քնալու ընտրատեղամասեր եւ այդ օրը քվեարկելու, նաեւ կամ որոշակի կարծիքներ, որ այն որ ոչինչ տաբեր չձևավորվեցին խորհրդարանական ուժերի կողմից, գուցե նաեւ որոշ քաղաքացիների սամղի անտարբերության կամ մտածեն, որ այսպես թե այնպես այն հաղթելու է եւ չգնան տեղամասեր, ինչպես եք համոզելու։ Ոչինչ տաբերի չձևավորելը պայմանավորվում է նրանով, որ բոլորն են հասկանում են, որ տաբերի ձևավորման հենց ի սկզբան է, իսկ սկզբից դրանք դատապարտված են ձախողման եւ որևէ իմաստ չունի, դա ակնհայտ է, տեսանելի է, այդ իսկ պատճառով չեն ձևավորվել։ Եւ ինչ վերաբերում է այն հանգամանքին, թե մեր քաղաքացիները կգնան ընտրելու, թե ոչ, իհարկե կգնան ընտրելու, գաղտնիք չէ, որ Հայաստան Հանրապետության քաղաքացիները բավականին քաղաքական ակտիվություն ունեն, եւ վստահ եմ, որ այդ քաղաքական ակտիվությունը կդերսեւորվի հանրաքվեին մասնակցելով։